Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր պարոն Լևոն Եպիսկոպոսյանի հետ։ Ողջույն պարոն Եպիսկոպոսյան։ Բարև ձեզ։ Պարոն Եպիսկոպոսյան, ինչն է առավել կարևոր եւ յուրահատուկ մեր ազգի համար՝ գենետիկ ինքնությունը, պատմամշակութային ինքնությունը թե հոգեվոր ինքնությունը։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց է, այսպես շատ խորը հարց է եւ դրա պատասխանը մի քիչ ավելի ընդարձակ երևի պետք է լինի։ Մեզ համար ամեն ինչն է կարևոր։ Մեզ համար կարևոր է եւ գենետիկական ինքնությունը, մեզ համար կարևոր է մեր պատմամշակութային ժառանգությունը, բայց դրա հետ միասին երևի դրանք ամփոփվում է մեր ինքնության մեջ։ Ամենակարևորը իհարկե այդ բուրգի գագաթի, այդ բուրգի վրա գտնվում է մեր ինքնությունը, քանի որ ինքնությունը ինքն է, ինքը մի կողմից ձևավորվում է շնորհիվ մեր պատմամշակութային ժառանգությանը, բայց նաև ինքնությունը ունի շատ հստակ ազդեցություն մեր գենետիկական ինքնության վրա։ Փորձեմ սկսեմ, այսպես ասած, մեր ակունքներից։ Մեր գենետիկական ինքնությունը, այսինքն մեր գենետիկական ուրեմն առանձնահատկությունը, այսինքն մենք չենք նմանվում մյուս ժողովուրդներին ոչ թե գեներով, այլ ուղղակի մեր կառուցվածքով։ Գեները նույնն է, նույն կառուցված, նույն գեները, նույն գեներն են որպես բաղադրիչներ մեր գենետիկական կառուցվածքի։ Մենք ունենք այդ նույն գեները, վրացիները ունեն, մնացած հարևան ժողովուրդները, ընդհանրապես երկրագնդի բոլոր ժողովուրդները, բայց մենք ձևավորվել ենք մեկուսացման պայմաններում, մենք ձևավորվել ենք հազարամյակների ընթացքում եւ այդ պայմաններում մենք ձեռք ենք բերել հատուկ ինչ որ գենետիկական տարբեր հատկանիշներ կամ առանձնահատկություններ, որը հենց ձևավորում է մեր գենետիկական ինքնությունը։ Ընդ որում պետք է ասել, որ այդ գենետիկական ինքնությունը միանգամից չի տրվել աստծու կողմից կամ չի դեմ միանգամից սկսվել է ինչ որ մի ընտանիքի կողմից, ոչ։ Քան ցանկացած ժողովրդի ձևավորումը տեղի է ունենում տարբեր ժողովուրդների, տարբեր ցեղախմբերի, տարբեր խմբերի ձուլման միջոցով։ Այդ ձուլման պրոցեսները, այդ ընթացքները դրանք տեղի են ունեցել մոտավորապես 6000 տարի առաջ սկսել է։ Մոտ 2000 տարի այդ պրոցեսները ընթացել են եւ պետք է այս թիվը հիշենք։ Մոտ 4000 տարի մեր գենետիկական ինքնությունը համարյա ամփոփող է։ Այսինքն մեր գենետիկական կառուցվածքը, մեր գենետիկական առանձնահատկության, այսպես ասած, պատկերը շատ կայուն է։ Եվ այդ կայունությունը 4000 տարի դա շատ քիչ ժողովուրդներ կարող են պարծենալ դրանով։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր տարածաշրջանում կա ընդամենը, ասենք, մի 3-4 ժողովուրդ, որոնք ունեն նաև այս գենետիկական ինքնության այսպիսի խորություն։ Բայց ինչպես է այդ գենետիկական ինքնությունը պահպանվել։ Ինչ քայլեր են ձեռնարկվել, ինչ է արվել այդ ընթացքում։ Գիտեք, այստեղ հարցը երևի ունի երկու պատասխան։ Մի կողմից մենք դա գիտակցելով ենք պահպանել, մյուս կողմից դա եղել է նաև ենթագիտակցաբար։ Այսինքն այդ 4000 տարվա ուրեմն պահպանման տևողությունը դա նշանակում է, որ մենք ունեցել ենք մեխանիզմներ, մենք ունեցել ենք գործոններ եւ ունեցել ենք հնարավորություն պետական կլինի, դա կլինի ադմինիստրատիվ, այսինքն վարչարարական, դա եղել է նաև մեր հոգևոր աշխարհի ազդեցությունը, որը նորից դա գիտակցաբար ենք մոտեցել դրան։ Բայց դրա հետ միասին նաև պետք է համաձայնվենք, որ մեզ մոտ ձևավորվել է այնպիսի մի մոտեցում, այնպիսի մի ընկալում եւ վերաբերմունք, որ մենք ձգտել ենք միշտ պահպանել, պաշտպանել մեր այդ գենետիկական մակրությունը։ Այսօր շատ են խոսում մարդիկ այն մասին, որ ինչքանով է ազդում մեզ վրա, չգիտեմ, ամուսնությունները այլ ազգի ներկայացուցիչների հետ։ Ես միշտ այդ հարցին պատասխանում եմ, որ սա այն ոլորտն է, սա այն որտեղ, որ մենք միջամտել իրավունք չունենք։ Այսինքն, եթե երիտասարդները սիրահարվում են եւ մտադիր են կազմել ընտանիք, պարզ է, որ դա իրենց անձնական գործն է։ Ընտանիքը դա կարևոր չէ, ում հետ է ամուսնանում։ Կլինի օտար ազգից, կլինի, ասենք, ձեր ազգից, ընտանիքը պետք է լինի հայկական իր բնույթով, իր ոգով։ Մենք ունենք բազմաթիվ, ցավոք, դուք էլ, ես էլ, երևի բոլորս ունենք բազմաթիվ օրինակներ, երբ հայերը կազմելով մաքուր հայկական ընտանիք արտասահմանում մոռանում են լեզուն, մոռանում են իրենց պատմությունը եւ այդպես գնում է ոչ թե գենետիկական ձուլման պրոցես, այլ գնում է արդեն
մշակութային ձուլման process։ Շատ դեպքերում պարոն Եպիսկոպոսյան ամուսնանում են այլ ազգերի հետ, որպեսզի որոշակի գենետիկ հիվանդությունների, այսպես ասած, մաքրման process գնա հնարավոր է դա դիտարկել։ Նայեք, հայերին դա ընդհանրապես չի վերաբերվում։ Մեր գենետիկական բազմազանությունը, մեր գենետիկական այդ խճանականը այնքան հարուստ է։ Այնքան հարուստ է, որ նո կարող ենք համեմատել, ասենք, նոր ձևավորված ազգերի հետ։ Թուրքական Թուրքիայի բնակչությունը ձևավորվել է մոտ 500 տարի սկսել է ձևավորվել որպես առանձին պետություն, ձևավորվել մոտ 500 տարի առաջ։ Մեր ես ասացի արդեն 4000, իսկ եթե այն երկուսն էլ ավելացնենք, լավ, 4000 տարվա մենք ունենք գենոֆոնդ։ Այդ գենոֆոնդը իր հարստությամբ չի զիջում 500 տարվա պատմություն ունեցող նոր ազգի գենոֆոնդի խճանկարին։ Այսինքն, եւ մեր բաղադրիչներն են շատ հարուստ։ Եվ պարզ է, որ նոր պետության, որը կազմավորվել է 500 տարի առաջ, ներառելով իր մեջ տարբեր ազգեր, ցեղախմբեր եւ այլն։ Այսինքն, մենք այդ վտանգը չունենք։ Եվ երբ ոչ մասնագետները խոսում են այն մասին, որ ուրեմն պետք է անպայման ամուսնանանք ուրիշների հետ, քանի որ մեր ազգը, մեր, չգիտեմ, գենոֆոնդը արդեն հոգնել է, արդեն մենք ունենք բավականին հստակ վտանգ, մեծ վտանգ, որ կարող են, ասենք, ինչ-որ հիվանդություններ առաջանան, գենետիկական, ժառանգական, ոչ մի հիմք չունի դա։ Ոչ մի հիմք չունի, եւ ես պրոֆեսիոնալ, այսպես, զբաղվում եմ դրանով, զբաղվում ենք եւ զբաղվում են իմ գործընկերները, վստահ ես կարող եմ դա ուղղակի պնդել, ասել եւ տեղյակ պահել բոլորին, որ այստեղ ոչ մի վտանգ չկա։ Իհարկե նորից եմ պնդում, ցա նորից եմ ընդգծում, որ ամուսնությունը դա անձնական գործ է։ Ինչպես ասում են, ամուսնությունը կատարվում է վերևով եւ մենք չի որ պետք է խառնենք այստեղ։ Իսկ մեր գենոֆոնդը հիմա ինչ վիճակում է Արևմտյան Հայաստանում։ Նայեք, Արևմտյան Հայաստանում ցավոք մեր տվյալները շատ աղքատ են։ Մենք չենք դիտապետում լովին այս, ուրեմն, այս իրավիճակին, ինչու։ Քանի որ մենք գիտենք, որ կան ծպտյալ հայեր, որոնք որ գտնվում են այնտեղ, դրանց թիվը ինչքան է։ Քանակը ինչքան է։ Մենք չունենք հստակ աշխատանք այդ ուղղությամբ։ Մենք չունենք հստակ գնահատականներ չունենք այդ ուղղությամբ, եւ դա կապված է նրա հետ, որ ուղղակի այդպիսի այդ բնույթ աշխատանքները իրականացնել բանում շատ դժվար է Թուրքիայում։ Իսկ ի՞նչ է անհրաժեշտ ձեզ, որպեսզի սկսեք այդ աշխատանքները։ Գիտեք, ֆինանսական միջոցներ կամ մարդկային ռեսուրսներ, գիտական պոտենցիալ։ Չէ, պետք է ուղղակի պետք է այն աշխատանքները, որը ժամանակին պլանավորվել են այդ ուղղությամբ։ Ես գիտեմ, ես ունեմ գործընկերներ, որոնք այցելել են Թուրքիա, այցելել են այդ հայաբնակ, կամ նախկինում կամ հիմա հայաբնակ շրջանները, որպեսի ստանան հստակ պատասխան այդ հարցին։ Արդյոք այնտեղ կա բնակչություն, որոնք կրում են հայկական, ուրեմն ինքնություն ունեն առայսօր, թեկուզ ասենք փոխելով իրենց անունները, ազգանունները։ Մենք ունենք տարբեր շերտեր, մենք ունենք, ուրեմն, հայեր, որոնք կրում են թուրքական անուն, ազգանուններ եւ գրվում են որպես թուրք, բայց իրենց մեջ դեռ պահպանել են հայկական ինքնությունը։ Կան մարդիկ, որոնք որ հայկական անուններն են թողել, կան մարդիկ, որոնք որ դեռ դավանում են քրիստոնությունը։ Հասկանում եք, տարբեր շերտեր են։ Մենք պետք է դա ունենանք ոչ թե սիրողական մակարդակով նկարագրված, այլ մենք պետք է դա շատ լուրջ պետական մակարդակով նաև։ Գիտական, ասեմ, ինչպես դա կլինի, դա արդեն դժվար է ասել։ Թուրքիան վերջերս սրանից մի երկու տարի առաջ, ուրեմն, բացեց իր արխիվները, պահոցները եւ այնտեղ մարդիկ էլեկտրոնային ձևով արդեն կարողացան պարզել, ում, չգիտեմ, նախնիները հայ են եղել, չգիտեմ, հույն են եղել եւ այլ եւ այլ։ Եվ այստեղ եղան բավականին այնպես անսպասելի նաեւ դեպքեր։ Նույնիսկ դեպքեր են եղել, որ մարդիկ ինքնասպան եղան, իմանալով, որ, չգիտեմ, իրենց նախնիների տատն ա եղել, թե պապն ա եղել, թով։ Եվ այդպես շարունակ։ Ես չգիտեմ, ինչն էր պատճառը, որ Թուրքիայի ղեկավարությունը, իշխանությունը այդ քայլի գնաց։ Գուցե նրանք ուզում են մեղմացնեն, գուցե թող մասնագետները ասեն, թող գուշակեն կամ որոշակի ինչ-որ մի բան մեզ ասեն, թե ինչու այդ քայլը կատարվեց։ Օրինակ թուրքական քաղաքականություն կա, ըստ որի պետական կարևոր պաշտոններ զբաղեցնողները պետք է լինեն մաքրեմաքուր թուրքեր։ Հնարավոր է, որ նրանք ուզեցան ուղղակի հայկական, հայի ինքնություն ունեցող ծպտյալ մեր հայերին, ովքեր որ պետական համակարգում էին, բացահայտեն ժողովուրդը եւ փորձեն նրանք դուրս վանել այն։ Դա շատ ճիշտ եք ասում, բայց դրա հետ միասին պետք է նաեւ ընդգծենք հետեւյալը, որ մաքուր թուրք հազիվ թե գտնենք Թուրքիայում։
Այսինքն մաքուր ինչ է նշանակում։ Եթե վերցնենք վերջի 1000 ամյակները, դա ընդամենը 40, ասենք 40 սերունդ է։ 40 սերունդը Թուրքիայի մոտ գործել 1.5-2 միլիոն, ասենք թուրքախոս ցեղերն են մոտ գործել։ Դա գնահատականներն է պատմաբանների, գիտեմ, հնագետների, այսինքն մասնագետների։ Բայց այնտեղ ապրել են շատ մեծ թվով ժողովուրդ է ապրել, բնիկ։ Եվ այդ ձուլման հետևանքով այսօր թուրքական գենետիկական տարը, այնտեղ եթե վերցնենք տղամարդկանց ուղղակի բանով մակարդակով Y քրոմոսոմ, այսինքն այն ինչ որ ժառանգվում է եւ փոխանցում է տղամարդկանց ուրեմն գծով, հայրական գծով, ընդամենը 8-10% մաքսիմում։ Այսինքն այսօր խոսել մաքուր թուրքերի մասին, Կենտրոնական Ասիայից եկած այս մեր տարածաշրջանը, իհարկե ոչ մի հիմք չկա։ Եվ այստեղ միայն պարզ է, որ այստեղ նրանք հիմնվում են միայն եւ միայն, չգիտեմ, փաստաթղթերի վրա կամ այդ մարդու ասացի վրա, որ իր տատեր, պապերը բոլորը եղել են թուրքեր։ Որ ժամանակվանից, 18-րդ դարից, երբ որ հայերը Սրիտակ մամեդականացվել են, Աբդուլհամիդի օրոք, թե 15 թվականին, դա շատ խճճված հարց է։ Եվ առ այսօր դա շատ վատ է ուսումնասիրված, քանի որ կան մեծ խոչընդոտներ, շատ լուրջ խոչընդոտներ կան։ Մենք չունենք լիարժեք տվյալներ։ Պարոն Եպիսկոպոսյան, գենետիկական ինքնությունը պահելու ազգային քաղաքականություն մեզ պետք է, թե ոչ։ Գիտեք ինչ, գենետիկական ինքնության պահելու համար մենք պետք չէ հատուկ ինչ-որ ծրագրեր գրենք կամ ձևավորենք ծրագրեր, որպեսզի մենք գենետիկական ինքնություն ենք։ Ես արդեն ասացի, որ գենետիկական ինքնությունը, սկզբից մի քիչ ավելացնեմ, գենետիկական ինքնությունը, այսինքն մեր գենոֆոնդի կայունությունը, պահպանվել է երկու գործոնների շնորհիվ։ Առաջինը, մենք եղել ենք առանձին պետություն, բավականին խորը ժամանակներից, այսինքն ըստ Մովսես խորհրդանոցու, մոտավորապես 2500 տարի առաջ մեր թվարկությունից եղել է առաջին հայկական, ուրեմն, պետությունը, եւ գենետիկական տվյալները հենց դրա մասին են վկայում։ Այսինքն, եթե մենք ունեցել ենք հնարավորություն պահպանել մեր եւ պաշտպանել մեր գենետիկական ինքնությունը, այսինքն կայուն պահել մեր գենոֆոնդը, դա կարող ենք պահել միայն այդ պայմաններում, երբ որ ունեինք պետականություն։ Երկրորդ գործոնը, երբ որ ունեինք հստակ մեր էթնիկ ինքնությունը, 5-րդ դարում, չգիտեմ, 11-րդ դարում, 13-րդ դարում, մոնղոլական, արաբական, 7-րդ դարում, մոնղոլական ցեղերի, այսինքն այդ նվաճումները, նրանց ներխուժումը մեր տարածաշրջանում, այսօր մեր գենոֆոնդը համարյա չի պարունակում ոչ արաբների, ոչ սևամորտների, որոնք շատ մեծ թվով բերել են այստեղ, ոչ մոնղոլների, ոչ թուրքախոս ցեղերի, ուրեմն գենետիկական հետքեր մեր գենոֆոնդում չկա։ Եվ ես միշտ դա ընդգծում եմ, այսինքն ցույց են տալիս այն կոնտրաստը մեր հարևանների մոտ, նաև Թուրքիայի մոտավորապես 10%, Ադրբեջանում այնտեղ էլ լավ չի ուսումնասիրված, բայց կան գնահատականներ, մոտավորապես 11-12%, Ադրպատականում, այսինքն հյուսիսային Իրանում մոտավորապես նույն է, 10-12%, իսկ մենք, իհարկե վրացիների հետ միասին, մենք ինչ-որ մի հատ փոքր կղզի ենք, կղզիակ ենք, որտեղ այդ ազդեցությունը համարյա չկա, այսինքն հետքեր չի եղել։ Ինչ է եղել դրա պատճառները, նու բազմաթիվ պատճառներ են, եւ ամենակարևոր պատճառը դա իհարկե մեր ինքնությունն է եղել, մեր վար էթնիկական, մեր վար ազգային ինքնությունը, որը դուրս է մղել այդ ազդեցությունը, դա է կարևոր։ Այսինքն ձեր հարցի պատասխանը հետեւյալն է, որպեսզի մենք կարողանանք, գիտեմ, մեր գոյությունը երկարացնենք որպես ազգ, որպես էթնոս, որպես ինչ-որ մի պատմամշակութային ինչ-որ մի հատ հարստություն, ժառանգություն, մենք պետք է վառ պահենք մեր ինքնությունը, դրա մասին է խոսքը։ Ինքնությունը արդեն իր գործը կանի, ինքնությունը կազդի եւ մեր գենետիկական ինքնության պահպանման վրա, ինքնությունը կազդի նաեւ մեր պատմամշակութային ժառանգությունը պահպանելու գործում, զարգացնելու, հարստացնելու, կարևորը ինքնությունն է։ Հիմա ես դրա մասնագետը չեմ, ճիշտ կլինի, որ խոսել մասնագետի հետ, որպեսզի մենք հասկանանք, այ դա պետք է լինի արդեն
դա պետական ծրագիր պետք է լինի։ Դա պետք է լինի ոչ միայն պետական, դա պետք է լինի հանրային ծրագիր։ Իսկ ինչ առաջարկներ ունեք այս մասով, ինչ քաղաքականություն պետք է վարել եւ ընդհանրապես ինչ անել այս պարագայում։ Ինձ համար ամենակարևորը հետեւյալն է, որ մենք պետք է երբեք չհրաժարվենք այն ամեն ինչից, ինչը մեզ մոտ տևել է, գոյատևել է, ընթացել է հազարամյակներ։ Կլինի դա մեր պատմության հետ կապված, կլինի դա մեր առօրյա կյանքի հետ կապված, սովորությունները, ավանդույթները, ամեն ինչ, չպետք է գնալ այս գլոբալիզացիայի հետևից։ Գլոբալիզացիան դա մի աղետ է, որը ոչնչացնում է արմատները։ Գլոբալիզացիան ինքը արմատներ չունի։ Արմատներ չունի։ Գլոբալիզացիան առաջարկում է այն ուժերի, այն մարդկանց կողմից, ովքեր չունեն այդ արմատները, ասեմ այդպես։ Եվ չեն էլ ձգտում, կամ դա հատուկ ինչ-որ մի ծրագիր է, չեմ կարող ես խորանալ, դա իմ մասնագիտությունը չի, ես հասկանում եմ միայն հետևյալը։ Երբ ես հանդիպում եմ իմ գործընկերների հետ, երբ որ նրանք գալիս են Հայաստան, եւ Հայաստանում եւ ավելի հաճախ գյուղական, ուրեմն վայրերում, նրանք տեսնում են այդ հարաբերությունները սերունդների միջև, նրանք տեսնում են այն նիստուկացը, որը որ կա այդ ավանդական հայկական ընտանիքներում, ավանդական հայկական համայնքներում, նրանք ուղղակի ինձ այսպիսի մի դիմում են հետևյալ խոսքերով. Լևոն, ուշադիր եղեք եւ պահպանեք եւ պաշտպանեք ձեր այս հայրենիքը։ Մենք արդեն համարյա կորցրել ենք։ Դա ինձ ասում են ֆրանսիացիները, դա ինձ ասում են անգլացիները, դա ինձ ասում են իսպանացիները, որտեղ կարծես թե շատ բան է պահպանվել, բայց ոչ, մենք շատ-շատ ենք պահպանել։ Եվ ասածս պատասխանս արդեն պարզ է։ Մենք պետք է պահպանենք այն խոր արմատները, որը մեզ սնել են հազարամյակներ, եւ այսօր հրաժարվել դրանցից, դա նշանակում է, որ մենք մոլախոտ ենք դառնում։ Մոլախոտի արմատները այնքան էլ խորը չեն։ Մեծամասն։ Համաձայն եմ, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ գենետիկական, ընդհանրապես պատմամշակութային հոգևոր ինքնության վերաբերյալ այսօր զրուցեցինք կենսաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր պարոն Լևոն Եպիսկոպոսյանի հետ։ Կհանդիպենք։